Մատուռ է վարվում, այս տարի նաև սա ենք լսել։ Իսկ թե որքան ենք լսել վարվում է արտահայտությունն ընդհանրապես, արդեն դժվար է ասել։ Արտակարգ իրավիճակների նախարարության պատահարների բաժնում 1, 10, 20, 86 էջ պետք է թերթես, որպիսի նախորդ ամսվա այսօրվա լուրերին հասնես։ Նաև վերջին 1 ամսում գրանցված պատահարների մեծ մասը հենց հրդեհներն են։ Բյուրեղավանում բռնկվածից մինչև Իսակովի և Մոնթե Մելքոնյանի պողոտաների խաչմերուկ, Էջմիածին Մարգարա ավտոճանապարհ։ Լեհվազ Վարդանիձոր ավտոճանապարհին գտնվող անտառի օրեր շարունակ կրակվող հատված ու այսպես շարունակ։ Հեկտարները տասնյակ հազարավոր են, դեպքերը վերջին 1 ամսում մի քանի հարյուրը, 8 ամսվա կտրվածքով մի քանի հազարը։ Օգոստոսի 19-ի դրությամբ Հայաստանի Հանրապետության տարածքում գրանցվել է 6796 հրդ, նախորդ տարի կազմել են 4345 հրդ։ Ստացվում է աճը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ 56.4%-ը։ Ասում են, այսպիսի ծանրաբեռնվածությամբ ամառ դեռ չի եղել։ Հրշեջ փրկարարները մի տեղից մյուսն են վազում, պայքարում հիմնականում բուսածածկ տարածքներում բռնկված հրդեհների դեմ։ Բուսածած տարածքները 6796 հրդեհից կազմել են 4337-ը բուսածած տարածքներում։ Եվ ամենաշատ հրդեհները տեղի են ունեցել Կոտայքի մարզում, բուսածած տարածքների մասին է խոսքը։ Արտակարգ իրավիճակների նախարարությունում մեզ նաև վիճակագրությունն են տրամադրել, որտեղ երևում է. Կոտայքում արդեն 932 հրդեհ է բռնկվել, նախորդ տարի 820 դեպք է եղել, հաջորդը Արարատի մարզն է 666 հրդեհով, նախորդ տարի այդ մարզում 295-ն է գրանցվել, երրորդ տեղում Արմավիրն է 523 հրդեհ, երբ 2018 թվականին 266 դեպք են ունեցել։ Հարցնում եմ, իսկ որն է իրեն այսպես ասած լավ դրսևորած մարզը, որը կարողացել է հնարավորինս հեռու վանել հրդեհներին։ Վայոց ձորի մարզում է հրդեհների ամենափոքր թիվը 99 դեպք, ավելին նախորդ տարվան նույն ժամանակահատվածի համեմատությամբ կան նվազում 4.8%-ով։ 2018 թվականին Վայոց ձորում 104 հրդեհ է գրանցվել, նվազում արձանագրած հաջորդ մարզը Գեղարքունիքն է, 112 դեպք նախորդ տարվա 116-ի դիմաց։ Մայրաքաղաքին անդրադառնանք, ուր 1040-ով ավելի հրդեհ է գրանցվել, քան նախորդ տարի, այսինքն նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ հրդեհների թիվն ավելացել է 56.2%-ով։ Այս տարի Երևան քաղաքում մինչև օգոստոսի 19-ը տեղի է ունեցել 2890 հրդեհ, ցած տարի տեղի ունեցել 1750 հրդեհ։ Այնուն դարձյալ կրկնում են բազմաթիվ անգամ ասվածը։ Նմանատիպ հրդեհների ծագումը պայմանավորված է մարդկային ամփույթ վերաբերմունքի հետ։ Ամփույթ լինելու արդյունք է, թե դիտավորությամբ, ես կարգի հրդեհների ավելացում։ Գիտեք, ես կարող եմ իմ անձնական կարծիքը ուրեմն հայտնել, եւ օգտվելով առուտից ես կուզեի փոխանցել մեր ազգաբնակչությանը, որպիսի լինեն մաքսիմալ առավելապես զգույշ եւ իրենց հանգիստը կազմակերպելու հարցում չթողեն, ուրեմն ազգուշությամբ չթողեն վարված խարույկներ, ծխխոտի մնացորդներ չնետեն եւ մարդկային երևույթով, մարդկային ուրեմն գործողություններով պայմանավորված հրդեհ առաջացնող այլ գործողություններով։ Մինչ հորդորում էին, հրդեհների նոր դեպքեր գրանցվեցին, մեկը Բաղանից Ոսկեպար ավտոճանապարհին հարակից հատվածում, մյուսը Երևանում, Նորքում։ 5-րդ մասիվն է, հեսա այն է կա։ Արինը հետաքրքիր է, ունի այդպիսի ասենք միտք հաշվի, թե օրինակ այս տարի արդեն քանի տոննա ջուր եք օգտագործել հրդեհ մարելու համար։ Մրցատեխնիկական մեր վարչությունը բենզինը հաշվելու հետ մեկտեղ նաև հաշվում է, երևի թե ինչքան ջուր ենք օգտագործել։ Ասացին, միտք է, եթե անգամ չի արվում, կարելի անել։ Սեպտեմբերի 4-ին, երբ փրկարարի օրը նշեն, կարող են նաև այդ տվյալը հրապարակել։ Հիմա թերևս միայն կարելի է պատկերացնել, թե ինչ թվի մասին է խոսքը, կանչերին մեկնած մեքենաների թիվը հաշվի առնելով։ Ի դեպ, Հայաստանի ունեցած հրշեջ մեքենաներից ամենափոքրը ջրի 1 տոննա տարողություն ունի, ամենամեծը 10։ Արփիսկեսյան, Էդվարդ Մինասյան, Հորիզոն։